Duko lavo. Tohora prem yesin vatov. Chem hangari u chem pagi jampanere yesko parki. Bats tohor yes im banjarov. Sovorakan im anjarov. Im hasarak bar zushidak kyanka prem martavari. Ինչ եք տվել, որ չեք առնում այս դժնդակ ու իրական, ու իրական խաժամուժում առուծախի պիղծ ու մերժված կեղծ օրերում, ոսկու ու փայլով կյանք է դարձել, չապակարը լավ ու վատի սեր է մորթում, ճանապարհին ծաղկող բախտի պարակտվում եք, վարկապեկում, լավը վատից էլ չեք զատում, բա ձեր խիղճը, ձեր պատիվը, ձեր ազգային համազգային արժեքները, ձեր գանձերը ում եք թողնում։ Կամ հեռացեք մի խանգարեք, կամ էլ թողեք մարդը խղճով ապրի, մի խատարեք նրա ուղին, սիրո բարուն ձյուղներով ոսկեզոծ ենք ճամփան փարքի, որ այն ծաղկի ու զորանա, հանուն վաղվա մեր երազած պայծառ ու չինչ վառ գալիքի։ Դու քո լավով, թող որ ապրեմ եսին վատով, չեմ խանգարի ու չեմ փակի ճամփաները ես քո փարքի, բայց թող որ ես իմ բանջարով, սովորական իմ անջարով, իմ հասարակ պարզ ու շիտակ կյանք ապրեմ մարտավարի։